Բարելույս եւ բարի առավոտ բոլոր այն մարդկանց, ովքեր միացել են Ֆորտունա մարզայինին, եթերում բաց սենյակն է եւ այսօր ձեզ համար մեծ սիրով եւ բարձր տրամադրությամբ աշխատելու են Էդգարը եւ Արփինեն։ Բարելույս ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, թող որ այսօր լինի բարի եւ բարությամբ լցվի ձեր կյանքը եւ ձեր իհարկե մտերիմների կյանքը եւ դառնալ լուսավոր գեղեցիկ օր։ Բարի առավոտ։ Բարի առավոտ։ Հարգելիներս, փետրվարի 5-ը Բրազիլիայի կարնավալի օրն է, ամենամյա փառատոնը, որը անց է կացվում ուրբաթ կամ երեքշաբթի օրերին։ Մեծ պահքի սկիզբն ազդարարող այս տոնը այս տարի փետրվարի 5-ից այսօրվանից տևելու է մինչև փետրվարի 10-ը, որոշ մեծ պահքի օրերին կաթոլիկներ եւ որոշ քրիստոնյաներ ձեռնպահ են մնում մսի օգտագործումից եւ հենց այդ տեղից էլ կարնավալ բառն է առաջացել, որը բառացի նշանակում է հեռացնել միսը։ Եվ այս կարնավալի արմատը եղել է մի տոն, որի անունն է եղել Սատուրնալիա։ Ռիթմը, մասնակցությունը, այդ բազմաթիվ գեղեցիկ զգեստավոր պարուհիները, պարողները շարժվում են Բրազիլիայի քաղաքից մյուս քաղաք Ռիո դե Ժանեյրո, Պաոլո եւ Վիկտորիա։ Հսկայական կազմակերպված այդ շուքերտները շատ գեղեցիկ տոնակատարություն է, որ մեծ շուքով են նշում բրազիլացիները։ Իհարկե դրանք պաշտոնական երթերն, հիմնականում պաշտոնական երթերից հետո նաև միանում հանրությունը եւ հանրության նույնպես հնարավորություն է տրվում մասնակցել եւ նրանք այսպես միկրոբլոգներով, այսպես ասած, մասնակցում են եւ ասենք որ Բրազիլիայում սա ամենասիրված տոնն է եւ անգամ ոչ աշխատանքային համարվում հիմնական գործատուների համար, հիմնականում արդյունաբերական եւ հիվանդանոցների եւ մի քանի շատ նեղ մասնագիտացած կառույցների համար, որ անհրաժեշտ են այդ օրին աշխատում են, եւ ասենք որ Ռիո դե Ժանեյրոն այդ օրին ընդունում է բազմամիլիոն հյուրեր, 4.900.000 մասնակցել է վերջին անգամ, որից պատկերացու 4 միլիոնը արտասահմանից են եղել, օտարերկրացիներ են եղել, այո։ Նաև Բրազիլիան մեկ շաբաթով հանգստանում է ուրախությունը, հիմնականում շարունակում է ափամերձ վայրերում 2011 թվականի տվյալներն էր փաստորեն դա։ Այո, իհարկե։ Եվ չի անգամ 2011 թվականին։ Այո, 11 թվականին նաև նշվում է, որ բրազիլացիները այս տոնը այնքան մեծ շուքով են նշում, որ անգամ ամանորը չեն այսպես նշում։ Այնպես որ սա իրենց համար մի ուրիշ տոն է եւ շատ գեղեցիկ ու հետաքրքիր տոն է։ Այսօր փաստորեն մենք այստեղ նստած եթեր ենք վարում, իսկ բրազիլացիները մի լավ ուրախանում են։ Իսկ այժմ հետ մենք բրազիլացիներից հարգելիներս դիտեն գեղեցիկ երաժշտական կատարում, մենք էլ ուրախանանք եւ վերադառնանք տաղավար։ Ովքեր սուրճ են ըմպում, ողջունում ենք հատկապես նրանց, որովհետև հիմա սուրճի հետ կապված հետարքիր ինֆորմացիաների ցանկ ենք ներկայացնելու, 5 հետարքիր ինֆորմացիա սուրճի հետ կապված, եւ առաջինը սա է. ցանկալի չէ սովալ ժամանակ սուրճ խմել։ Սուրճի ընդունումից հետո առաջացած ակտիվությունը 20-ից 30 րոպե հետո արդեն կորցնում է իր ազդեցությունը եւ կարծես շատ ավելի վատ գուցե լինի, եւ ասում են չափաբաժինը պետք չէ գերազանցել, եւ իսկ չափաբաժինը մասնակիցներն ասում են, որ 2, երբեմն ասում են 3, բայց ամեն դեպքում ասում են դրանից առավել, եւ որ օգտագործում եք սուրճը, այդ դեպքում արյան ճնշում է, բարձրանում, սուրտը սկսում է անկանոն աշխատել, ձերքերի դոգուց է առաջանան, արյան ցածր ճնշում ունեցողները սուրճից հետո արագ սկսում են լավ զգալ, բայց 40-ից 50 րոպե հետո բարելավման էֆեկտը ցնդում է։ Առողջապահ մարդ օրական կարող է խմել 350-ից 500 մլգ կոֆեին։ Ահա, երկրորդ հետաքրքիր փաստը, որ մեզ առաջարկել են մասնակիցները, հետևյալն է. սուրճը մենք ըմբում ենք, իսկ հա մրուրը ինչ ենք անում, շատ ժամանակ միգուցե հավաքվում ենք փոքրիկ ինչ-որ մտերիմ մարդկանցով եւ փորձում ենք գուշակություններ կատարել։ Այ եթե ես փոքր ռեալ մտածենք, սուրճի մրուրն իր մեջ պարունակում է այնպիսի վիտամիններ, հակաօքսիդանտներ, ինչպեսին կա հենց կոֆեինի մեջ, սուրճի մեջ, եւ մրուրը շատ լավ սկրապ կարող է հանդիսանալ մարդու համար, եթե հավաքում ենք 3 բաժակ սուրճի մրուրը, փոքր ինչ չորացնում ենք, որպես սկրապ օգտագործում ենք, թողնում ենք 3-ից 5 րոպե, այնուհետեւ լվացվում ենք թարմ գոլջերով, ասվում է, որ մաշկը դառնում է շատ ավելի թարմ, բնական տեսք է ունենում, նաեւ մրուրը օգտակար է մազերին, եթե մենք ունենք մուգ գույնի մազեր, ապա վանում ենք գոլ թարմ սուրճով եւ մեր մազերին ավելի փայլ է տալիս մրուրը, այնպես որ սուրճը երբ որ ըմպում եք, մրուրը մի փորձեք անմիջապես լվանալ, այլ օգտագործեք։
Սուրճը նաև հրաշալի հատկություն ունի տհաճ հոտերը անցկացնելու եւ առանց իմիջելուց առանց իրենին սուրճի հոտ տալու հաղորդելու սուրճի մրը չորացրեք ու լցրեք մի քանի շերտ թանձրիվի կամ հին զուգագրուպայի մեջ եւ կախեք պահանում եթե այնտեղ այդ հոտը անգամ սառնանում կարող եք օգտագործել նա մթերքներին այնտեղ իր հոտը չի հաղորդի բայց փոխարենը հոտից կազատի նաեւ ասում են որ կոշիների դեպքում նույնպես իր բարերազդեցությունը թողում է հոտերի հետ կապված սուրճը կարող եք լցնել զուգագուլպաների մեջ կամ հենց անմիջապես լցնել նրա մեջ սուրճը եւ հետո թափել մի քանիրից հետո կոշիկի արդեն կարող է թարմ մոտ գալ այնտեղից։ Այո։ Իսկ չորրորդը, որ մեզ առաջարկել են, հետեւյալն է. սուրճի մրուրը հրաշալի պարարտային նյութ է, այն ոչ միայն բերքատվությունն է բարձրացնում, այլև պտուղներն ավելի խոշոր են դառնում։ Շատերը սուրճը օգտագործում են խմորեղենի եւ աղանդերի բաղադրության մեջ, սակայն քչերը գիտեն, որ միսը կարող են թրջել սուրճի մեջ եւ նա շատ ավելի փափուկ է լինում եւ հեշտ է կարողանում եփվել։ Սուրճը առանց հավելանյութերի գրեթե կալորիաներ չունեցող ըմպելիք է, շատերը վախենում են կալորիաներ հավելյալ կալորիաներ ընդունել եւ 230 մգ սուրճը ընդամենը 2 կիլոկալորիա է պարունակում, որոնք փոքր քանակությամբ սպիտակուցներից եւ մոնո ոչագեցած իյուղերից են բաղկացած։ Ահա, իսկ ահա սուրճի ծառը 3-ից 4 տարվա ընթացքում է հասունանում, սակայն այն իր վրա պարունակում է 20-ից 30 տարվա բերք է կրում եւ ահա այս 6 հետաքրքիր կետ ենք այսօր նախապատրաստել սուրճի համար, այնպես որ հարգելիներս, ձեզ ըմպեք այժմ սուրճ, վայելեք այդ ժամանցը, իսկ մենք դիտենք գեղեցիկ վարսահարդարական տեսանյութ։ Վերադարձանք տաղավար հարգելի ֆորտունասեր բարեկամներ եւ ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան ֆորտունա մարզայինին, ինչպես տեսնում եք, բաց սենյակը շարունակում է ձեզ հետաքրքիր նյութեր մատուցել եւ այժմ այս բաժնում ձեզ ենք ներկայացնելու տարբեր երկրների 7 տարօրինակ օրենքներ, այնպիսի օրենքներ, որոնք որ լսելով միգուցե զարմանաք եւ այսպես Հյուսիսային Կորեայում արգելվում է, որ մարդը կրի Կիմ Ջոնգ Ուն անունը։ Դա բացատրվում է նրանով, որ հանդիսանում է Հյուսիսային Կորեայի Ժմյան միապետի անունը եւ այսպիսով այդ բնակավայրում մարդիկ երբեք չեն կարող ունենալ այդ անունը։ Եվ ընդհանրապես Հյուսիսային Կորեան շատ է տարբերվում իր տարօրինակ ոչ այնքան օրենքներով, որքան էքստրեմալ իրավիճակով երկրում, որովհետեւ կարող են ասենք պաշտպանության նախարարի պահում արտեսօք նա ճաշակցանել եւ դրա համար գնդակահարվել կամ ահա որ ամենից շատ ուճացված է, ինձենք ընդեղի փոր գնում ես, երբ որ լրագրողներ էին գնացել, ազգային տոներ եւ տարբեր երկրներից բաներ էին կանչել, մարդիկ էին կանչել եւ այնտեղ կարծես ամեն ինչ ցուցադրական էր եւ շատ բաներ չէր կարելի նկարել, խստիվ արգելվում էր որևէ բան նկարել, որովհետեւ ամեն ինչ շատ խիստ սկողության տակ էր եւ ծայրը ճանաչ քատությունը չեն ուզում որ իմացի։ Իսկ դրվի ամբողջ աշխարհում։ Իսկ Կամբոջայը մարգելվում է թուրքերի եւ արաբների մուտքը։ Ահա այդ արքիք փաստ։ Այո, իսկ ահա Հնդկաստանի Վարանասի քաղաքում նկարահանումներ կատարելու համար հատուկ թույլտվություն է հարկավոր եւ ոչ մի կերպ չես կարող նկարահանում կատարել, անգամ սովորական նկարվելը դու չես կարող նկարվել, եթե չունես տվյալ թույլտվությունը։ Իրանում արգելվում է երկել առանց ֆանագրամա կոչվածի, եթե դուք հանկարծ այդպիսի բան անեք, անպայման քրեական պատասխանատվության կենթարկվեք։ Ահա, շատ հետաքրքիր մի օրենք կա Ֆինլանդիայում, վերջին տարիներին չի թույլատրվում այնտեղ ցուցադրել դեսպասիրն ու պագադի մուլտֆիլմը, այդ ինչու։ Այդպես է շատ հետաքրքիր։ Այո, այդ մեկը շատ հետաքրքիր է։ Ինչ որ մեկը փորձի իր տանը դիտել, չի կարելի դա։ Իսկ Չեխիայում յուրաքանչյուր չծխող կին կարող է ամեն օր պատվիրել 1 անվճար պիցցա։ Շատ հետաքրքիր եւ յուրօրինակ փաստ օրենք, այսպես ասած, կա Իսպանիայում փողոցային երկիչներին չի թույլատրվում նվագել ժամը 3-ից մինչև 5-ի սահմաններում։ Եա հետաքրքիր է, չէ՞, օրենքները եթե ստեղծվել են, ուրեմն ինչ որ նպատակով է ստեղծվել, այո, այո, ահա։ Նա հետաքրքիր կլիներ ուսումնասիրել նաեւ այդ նախատիպերը, թե ինչու հատկապես 3-ից 5-ը չի թույլատրվում, ինչևից է Իսպանիան էլ այդպիսի օրենք ունի հարգելիներս։ Իսկ այժմ տեսնենք, թե ինչ է մեզ համար պատրաստել Անին։ Ողջույն։ Ինչպես արդեն խոստացել էի, այսօր էլ կխոսենք դիմահարդարման եւ մարմնի ու մաշկի խնամքի գաղտնիքներից։ Եթե մի անգամից չեք կարողանում աչքերին գեղեցիկ սլաքներ անել, ապա մի հուսահատվեք։ Մի փորձեք անել մեկ ընդհանուր գիծ սկզբում, այլ փորձեք անել մի քանի շտրիխներ, ապա դրանք միացնել միմյանց։ No, my baby.
Նախքան աչքերը եւ շուրթերը մատիտով ընդգծելը, մատիտները պահեք սառնարանում։ Այդպիսով նրանք ավելի լավ կընդգծեն ձեր աչքերը եւ շուրթերը, ինչպես նաեւ ավելի երկար կպահպանվեն։ Խառնեք բաց եւ մուգ երանգիստ վարաներկերը։ Այսպիսով ձեր դիմահարդարումը կհամապատասխանի ինչպես ամենօրյա, այնպես էլ երեկոյան գեղեցիկ դիմահարդարմանը։ Սնգույրը քսեք մազերի աճի ուղղությամբ։ Շրթներկով ներկած շուրթերին նույն երանգիստ վարաներ քսեք, այդպիսով ձեր շրթներկը ավելի երկար կմնա։ Նախքան աչքերը թարթճաներկով ներկելը, ձեր կոպերին այցեքարտ դրեք կամ նմանատիպ թղթե կտոր կտրված եւ համարձակորեն ներկեք ձեր թարթիչները, առանց մտահոգվելու, որ ձեր կոպերը կնղոզվեն։ Այս ամենը կիրառելուց եւ գեղեցկանալուց հետո էլ բնականաբար պետք է անպայման ամեն երեկոյան մաքրել դիմահարդարումը եւ հեռացնել ամբողջ կոսմետիկան դեմքից։ Դրա համար հիանալի միջոցը կոկոսի իյուղը։ Այն հիանալի մաքրում է դեմքը առանց հետքերի եւ մնացորդներ թողնելու ձեր մաշկի վրա։ Դրա համար պետք է փորձեք դիմահարդարումը հեռացնել սովորական տարբերակով։ Ընդամենը կոկոսի իյուղը քսեք բամբակին եւ դրանով սրբեք փակ աչքերը։ Արդյունքը ուղղակի հիանալի է։ Ձեռքի տակ միշտ դեմքի եւ ձեռքերի սնուցող կրեմ պահեք։ Շատերին է անհանգստացնում աչքերի ուռածությունը, հատկապես ներքին կոպինը։ Այդ իսկ պատճառով դեմքին աչքերի ներքին հատվածում միշտ սնուցող բալզամ քսեք, այսպիսով աչքերի ներքին հատվածը իդեալական տեսք կունենա։ Իսկ առավոտյան աչքերը լվացեք սառը ջրով կամ ավելի լավ է սառույցով մերսեք։ Սա նույնպես շատ արագ իջեցնում է աչքերի ուռածությունը եւ ձեր մաշկին հաղորդում թարմ ու գեղեցիկ տեսք։ Մաշկի բորբոքվածության դեպքում կրկին օգնության է գալիս սառույցը։ Եթե սառույցով շփեք տվյալ հատվածը, ապա բորբոքվածությունը քիչ տեսանելի կլինի։ Իդեպ մաշկի բորբոքվածությունը ավելի շուտ կանցնի, եթե այն շփեք մերսեք նաև սառեցված նաֆտիզինով։ Այս միջոցի շնորհիվ գրեթե յուրաքանչյուր բորբոքվածություն անտեսանելի կլինի։ Միշտ ապեք դեն նետել ձեռքերի քսուկը, որը վաղուց արդեն չէիք օգտագործում։ Քնելուց առաջ այն հաստ շերտով քսեք ոտքերին, կրունկներին։ Ոտքերը այդպիսով զարմանալիորեն փափուկ կդառնա։ Իսկ եթե ուզում եք ձեր մաշկը հարթ լինի եւ բնականաբար ուզում եք, որ դեր յուրաքանչյուր ոք կուզի, որ իր մաշկը հարթ լինի, ապա լոգանք ընդունելուց առաջ 4 սկրապ քսեք ձեր մարմնին եւ խոզանակեք, ապա նոր ընդունեք լոգանքը։ Եղեք միշտ խնամված եւ գեղեցիկ եւ իհարկե մի մոռացեք ամենագեղեցկացնողի ժպիտի մասին։ Կհանդիպենք։Հետաքրքիր եւ գեղեցիկ օրը շարունակվում է, հարգելի հեռուստադիտողներ, մեր գործընկերուհի Լիաննան արդեն այստեղ է եւ մեծ սիրով նրան ասում ենք բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպե՞ս է տրամադրությունը։ Լավ, շնորհակալություն դուք։ Հրաշալի։ Կանաչ ինչ հիշեցրեց, որ շուտով գարունգը գա։ Ամեն ինչ լավ կլինի։ Այո, ցանկնեք է սկսեն ծլվալ։ Եվ ինչի մասին ենք այսօր խոսելու։ Քանի որ փետրվարի 4-ը նշվում է ուռուցքի դեմ պայքարի միջազգային օրը եւ ես այսօր հնարավորություն ունեցա այդ մասին խոսելու մի փոքր այդ թեմայից, իհարկե հետաքրքիր ինչ որ նյութեր եմ փնտրել դրանց միջից։ Բժիշկները, ինչպես գիտենք, բազմիցս պայքարում են այդ եւ վիրահատություններ են կատարում եւ իրենց պրակտիկայի ընթացքում շատ տարբեր չափերի ուռուցքների են հանդիպում եւ նաեւ հանդիպում են շատ մեծ չափերի, որոնք իրոք զարմացնում են։ Այդպիսի մի դեպք Հնդկաստանում, հնդկացի 52-ամյա մի կնոջ են վիրահատել, որից հեռացրել են 13.5 կիլոգրամ քաշ ունեցող ուռուցք 53 սանտիմետր տրամագծով։ Այս ուռուցքը ըստ բժիշկների զարգացել է 20 տարվա ընթացքում։ Կինը այդ մասին չի իմացել, որ իր արգանդում աճում է, այո, ողջ է մնացել։ Նա զարգացել է 20 տարիների ընթացքում, ինչպես ասացի, բայց նա չի իմացել, որ ուռուցք ունի, միայն վերահատությունից 1 ամիս առաջ է իմացել։ Իհարկե առողջական խնդիրներ ունեցել է, բայց փաստորեն չեն իմացել։ Լավ է, լի առողջական խնդիրներ, 1 ամիս առաջ իմացել է, 20 տարի մարդ ուռուցքով ապրում է, վերջի 20 տարի հետո ասում, բայց գիտեք ուռուցք։ Ո՞վ ես, ուռուցք։
Ու կարևորն այն է, որ այդ ամենը լավ է ավարտվում։ Իհարկե լավ է ավարտվում։ Մի դեպք եւս ասեմ ավելի մեծ չափերի ուռուցքի մասին։ Չինաստանում մի տղամարդու են վիրահատել, որը դեմքի ուռուցք ունի, իհարկե այդ այնքան մեծ չափերի հասել եւ այնպես է դեֆորմացվել դեմքը, որ նա ստացել է մարդ փիղ մականունը։ Այս մարդուն վերջերս վիրահատել են եւ 1.5 կիլոգրամ ուռուցք են հեռացրել, բայց սա ամենափոքր ուռուցքն է նրա ունեցած վիրահատություն։ 2007-2008 թվականներին նրանից հեռացրել են 17.5 կիլոգրամ ուռուցք։ Սա դեռ վաղ մանուկ տարիքից է զարգացել այս ուռուցքը նրա մոտ 4 տարեկանից, եւ նա այնքան ծանրություն, այնքան մեծ եղել, որ նրա ողնաշարը նույնիսկ դեֆորմացրել է եւ ազդել է նույնիսկ աճի վրա։ Այժմ նա ընդամենը ունի 135 սանտիմետր հասակ։ Եվ հաստատ սովորաբար ասում են, որ ուռուցքի հեռացումը, արհեստական ուռուցումը, հեռացումը կտրելով ավելի վատ բաների հետևանքներ են ունենում, այո, վատ բաների հանգում, եւ հաստատ այս դեպքում լավ է ավարտվել։ Լավ է ավարտվել, նա դեռ 2 վիրահատություն էլ ունի եւ բժիշկները մտածում են, որ դրանով արդեն կուղղվի նրա այդ դեֆորմացված վիճակը դեմքի, եւ նաեւ մի հետաքրքիր դեպք եւս կապված փաստորեն Ավստրալիայում վիրահատություն են կատարել մի ոսկե ձկնիկի, նա եւս ուռուցք ուներ ուղեղի բավականին մեծ չափերի։ Տիրուհուն այս ձկնիկի ասել են, որ նա ունի ուռուցք եւ կամ պետք է վիրահատեն, կամ էլ պետք է քնեցնեն, սատկեցնեն, բայց համաձայնվել է վիրահատությանը եւ $200 վճարելով վիրահատության համար 45 րոպե տևած այս վիրահատ, նույնիսկ անզգայացումով են նրան վիրահատել ձկնիկին եւ հեռացրել են այդ ուռուցքը, ու ասել են, որ այս տասնամյա ձկնիկը կապրի եւս 20 տարի։ Այս կանչը։ Իս ձկնիկը իր տիրուհուն 3 երազանք պահելու հնարավորություն չի տվել։ Կարծում եմ այս վիրահատությունից հետո կտա։ Շնորհակալություն ենք հայտնում Լիաննա նաեւ քեզ, իսկ այժմ հարգելի հեռուստատեսողներ, գեղեցիկ երաժշտական կատարում։ Միասին թող որ բոլոր երազանքները ի կատարածվեն եւ անկախ նրանից հանդիպեք ոսիկա ձկնիկի թե ոչ։ Վերադարձել ենք տաղավար հարգելի հեռուստադիտողներ, հյուրասրահի դռները բաց են բոլորի առջև, այժմ մեծ սիրով ներկայացնեմ այսօրվա մեր հյուրին, այն Սորամասի զինծառայող Մամիկոնյան Արամո, բարի լույս։ Բարի լույս։ Ինչպես է տրամադրությունը։ Շատ լավ, շնորհակալություն։ Ահա, այսօր այս ժամին մեզ մոտ եք գտնվում, իսկ սովորաբար ի՞նչ է կատարվում Սորամասում։ Սովորաբար զբաղվում ենք այս ժամի շարային պատրաստությամբ, դասերով։ Ըստ օրվա կարգացուցիչ։ Սովորաբար դասեր են լինում այս ժամերի զորամասը։ Հիմնականում հագեցած են, լիկվիդ միկիդ մնացողներ չեն լինում, երբ որ դասերը լավ չեն պատրաստված լինում։ Չէ, նման բանը չեն լինում, որովհետև բոլոր զինվորները ամբողջ ուժով սովորում են եւ այլն եւ այլն։ Հրաշալի է։ Գիտենք, որ երգում եք, նաեւ նվագում եք, հա՞, ինչ գործիքների վրա եք նվագում դուք։ Ես նվագում եմ դաշնամուրի վրա գիտարով, շեփոր ակորդյոն։ Մասնագիտությամբ, հա, մասնագիտությունով եք նվագող դուք երաժշտ։ Մասնագիտությամբ երգիչ եմ։ Դասական երգիչ։ Հրաշալի է։ Երբ սկսեց այդ հարցությունը, երբ նկատեցիք տաղանդը ձեր մեջ երգարվեստի եւ գործիքների նկատմամբ։ Տաղանդը իմ մեջ նկատել են ծնողներս, շատ փոքր հասակում։ Տարել են երգի խմբակ 6-5-6 տարեկանից արդեն։ Ու միչեվ բանակ գալես այդ գործով եմ զբաղվել, այդ ուղությամբ եմ գնաց։ Առաջին երգը հիշում եք։ Հա, որն է։ Հայրենիքից կարելի զավակն է։ Այն ժամանականից արդեն հայրենասիրական ոգի եղել, հրաշալի։ Մի կատարում վայելենք Արփինե ջան։ Այո, իհարկե վայելենք։ Խնդրեմ, կարող ենք ինչ-որ բան երգել մեզ համար։ Հոգի ջան, պայծառ կենաս, գեղեցկության տիպար ես դու, գեղեցկությունը
աշխարհ եկավ հենց քեզ համար նեկտար ես դու Այո, շատ գեղեցիկ կատարում։ Նախ Էդգար մի փոքր հետ գնանք, հա, իմանանք թե մեր զինծառայողը որտեղից է։ Ծնվել եմ Աբովյան քաղաքում 1956 թվականին։ Ահա, եւ ինչքան է մնացել ձեր ծառայությանը։ Ծառայությանը մնացել է 6 ամիս։ Հա, ամենադժվարը հետ հաշվարկը, չէ՞։ Ահա, հաշվին օրին է հաշվում։ Իհարկե բացի ուսուցումները, ռազմավարական մարտավարություններին հմտանալը, նաև ունենում եք ազատ ժամանց, եւ այդ ինչպես է կազմակերպում ազատ ժամանցը եւ ինչ է կանում հենց ազատ ժամանցի ժամանակ։ Ու մեր ազատ ժամանակ ինչքան հնարավոր է զբաղվում եմ երաժշտությամբ։ Իսկ հետաքրքիր ընդեն կավեն լինի ինչ-որ նմանատիպ բաներ կազմակերպում է։ Գուցե մրցույթ նկարչության, գուցե թատերական ինչ-որ մրցույթ, չգիտեմ, ներկայացումներ, չկան նման բաներ։ Զորամասը։ Կան կազմակերպում են։ Ժամանակ առ ժամանակ լինում են։ Եվ ոգևորություն չի առաջանում զինվորների մեջ, որ ասեն, «Արամու ջան, բերմի ես մի հատ էլ երկի, ես ինչի երկի, հենց արդեն գրաֆիկից դուրս»։ Ցանկությունով որ մոտենան, հավախմվեք այսպես եւ գիտար վերցնեն զերդ եւ նվագես։ Կան զինվորների մեջ էլ կան նման տաղանդավոր մարդիկ։ Ու հենց իրանց հետ էլ դա ամեն ինչ էլ լինում։ Ահա, բայց ամիս հետո արդեն վերադառնալու եք ձեր տուն, շարունակելու եք ապրել այն կյանքով, որով որ ապրել եք մինչ բանակ գարը։ Հա, ինչ տրամադրություն է արդեն ձեզ մոտ տիրում, հա, այդ պատրաստվում եք գնալուն։ Ճիշտն ասած, հիմա մի քիչ այդքան էլ ժամանակը չի պատրաստվելու։ Բայց ինձ թվում է լավ կլինի, էլի։ Իսկ ինչպիսին էին պատկերացումները մինչև բանակ գալ եւ բանակ գալուց արդեն ծառայության ժամանակ շատ փոխվեց պատկերացումները։ Ինչպիսին էին եւ ինչպես էին իրականությունը։ Դե մինչև ծառայության չանցնենք, չենք կարող իմանալ։ Ինչպիսին է ծառայությունը, ինչ է իրանց ներկայացնում դժվարությունները, հեշտ կողմերը։ Իսկ պատկերացումների մեջ շատ փոփոխություն կատարվեց։ Պատկերացումների մեջ շատ մեծ փոփոխություն կատարվեց։ Պատահում է, երբ որ խորթ են հարցնում, ինչ խորթ է տալիս սովորաբար։ Դեռ չծառայեց մարդկանց երիտասարդներին։ Հիմնականում խորթ որ տալիս եք։ Հիմնականում հարցը լինում է չեն ուզում ծառայել։ Բայց ես բոլորին ասում եմ, որ գնացեք ծառայեք։ Որ անցնեք ծառայության, արդեն կուզեք ծառայեք։ Եվ որոնք են խնդիրները, որոնք բախվում եք ծառայության ընթացքում։ Շատ տարբեր են խնդիրները։ Ամենաառաջինը կարոտն է։ Բայց այդ ամեն ինչը հաղթահարվում է։ Իսկ ինչ եք ահա, իսկ ինչ եք սովորում բանակում կամ սովորել եք, որ դուք գիտեք, որ ամբողջ կյանքի ընթացքում հաստատ դա ձեզ պետք կգա։ Դե բանակը մեր հայրենիքի հիմքն է, սովորեստում է հայրենիքը պաշտպանել, ու ամենակարևորը դասերից զատ հայրենասիրությունն է, որ պետքա զինվորի մեջ լինի։ Այդ հետաքրքիր է, կան արդեն պլաններ, երբ որ ավարտեցին ծառայությունը, ինչով ենք զբաղվում, ինչ ենք անում, շարունակում ենք, էլի երկարվեստում։ Բնականաբար շարունակում ենք։ Իսկ ավելի կոնկրետ պլաններ կան, ինչ որ նախագծի մասնակցել, ավելի կոնկրետ աշխատանք ունենալ մեզ բնակավարում։ Մի հատ նպատակ կա։ Իմ մասնակցությամբ մեն ամերկ դնել։ Հրաշալի է։ Ահա, հուսանք, որ անպայման դա կլինի, բայց դրա համար աշխատանք է, չէ՞, պետք կատարել։ Այ միգուցե հիմիկվանից արդեն մտածում եք, ինչ ուղղությամբ պետք է գնալ, որ հասնեք ձեր այդ ցանկությանը։ Բնականաբար։ Եվ մտածում եք։ Շարունակել եմ իմ ուսումը։ Ահա։ Ոց ավելի լուրջ, ավելի խորացված։ Որտեղ եք սովորում։ Արնո Պապաջանյանի անվան երաշտական կավարժական քոլեջ։ Սիրած աղջիկ։ Կա։ Կա։ Կարող ես նայես իրաց աշխիկան ողջուն ուղել։ Նա կարծում եմ անպայման կդիտի։ Եվ ինքն շատ լավ կզգա իհարկե, ինչու՞ չէ։ Շատ ճարքիր կլինի Արամոյից, երբ որ նա Արամոյն ծառայության մեջ է, հանկարծ դիտում է հերոսացույց եւ ասում՝ «Բա Արամոյն, օй, Արամոյն դա շնորհակալ եմ»։ Իհարկե, այսպեսին է, երբ որ իս ասում են իրական սերը կա, դրա մասին խոսքերը ավելորդ են դառնում, արդեն հրաշալի։ Այո, իր սերը կարողանում է մեկնաբանել միայն նա, ով թույլ է սիրում Արամը, չի կարողանում մեկնաբանել դրա, որովհետև շատ է սիրում։ Այո։ Լավ, մեր եթերաժամը արդեն մոտենում է իր ավարտին, խնդրեմ ձեր խոսքը կարող եք դիմել մեր հեռուստադիտողին։
Հենց այն քաղաքներանքը, որ նաև զինվորներին։ Բոլոր զինծառայող, զինվոր ունեցող ընտանիքներին հանգստություն նախտել, համբերություն, նրանց զինվորներին էլ բարի վերադարձ, անփորձանք ծառայություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, մենք նույնպես ցանկանում ենք, որ ձեր այս մնացած ծառայությունը խաղաղ եւ հանգիստ անցնի եւ առողջ վերադառնաք ձեր ընտանիքին։ Իսկ այժմ, սիրելի հեռուստադիտողներ, գեղեցիկ երաժշտական կատարում։ Հեռուստադիտողներ, մենք արդեն տաղավարում ենք եւ ուզում ենք ներկայացնել 9 հետարքիր փաստեր մարդկանց մասին։ Շատ հաճախ մարդկանց նմանեցնում են կենթանիների եւ ասում են, այս մարդը կարծես արջ է, չէ՞, իր շարժողականությամբ, իշխոր մեկ աղվես իր խորամանկությամբ, բայց հետարքիրը նաեւ մարդկանց դասակարգել են բնության երևույթների հետ։ Օրինակ, քամի։ Հուսանք դուք այստեղ այս 9 կետից գոնե որից է մեկում ձեզ կգտնեք, կամ քամի մարդիկ այսօր այստեղ, վաղ այնտեղ, ոչինչ չկա հաստատուն եւ կայուն, նախասիրությունները անընդհատ փոխվում են եւ ոչինչի վրա կանգ չի առնում։ Ահա, կա նաև ծաղիկ մարդիկ, որոնց կողքին նրանց պետք է նրանց հետ զգույշ վարվել, քանի որ նրանք շատ փխրուն են եւ նրանց պետք է պաշտպանել վատ եղանակից, սակայն այս փխրունության հետ մեկտեղ կա նաև գեղեցկությունը, գրավչությունը եւ սովորաբար ծաղիկ մարդկանց կողքին գտնվող մարդը իրեն միշտ զգում է ուժեղ, քանի որ միշտ պետք է պաշտպանի տվյալ մարդուն, ծաղիկ մարդուն։ Ահա, կանգրադրան մարդիկ, ում կողքին լինելով դու միշտ ինչ-որ նոր բան ես սովորում եւ գիտելիքների նոր հորիզոններ են բացում քեզ համար։ Այո, չորրորդը կան լաբիրինթ մարդիկ, ինչքան անկանխատես կանխատեսելի են տվյալ մարդիկ եւ գնալով, երբ որ դու սկսում ես նրանց ճանաչել, անընդհատ դու խորանում ես, ինչ-որ տարբեր ելքեր, մուտքեր կան դեպի այդ մարդը տանող եւ դրանք սովորաբար շատ զարգացած մարդիկ են լինում, լաբիրինթ մարդիկ, սակայն ինչևիցե ինչքան բարդ է ճանաչելու մարդուն, այդքան հետաքրքիր է, ինձ թվում է հավաստան դրան բոլորը։ Նաև կան կանաչ հովիտ մարդիկ, նրանց հետ հեշտ է ու անվրդով, կարծես նրանց հետ լինելով դու մոռանում ես բոլոր հոգսերը, անգամ եթե պատուհանից այն կողմ անձրև է գալիս, մառախուղ է կամ անգամ լվացանում կամ դրված չլվացած ապսեններ, կարծես դու նրանց հետ մոռանում ես ամեն ինչ եւ քեզ շատ հաճելի եւ հարմարավետ ես։ Ահա, կան հրավառություն մարդիկ, որոնք թերևս Էդգար Քոնուշացին ինչ որ չափով նման են, հրավառություն մարդիկ միշտ ուրախություն, խին, ծիծաղ են վերում եւ կապ ունի, թե դու ինչ տրամադրության մեջ ես, եթե քո կողքին գտնվում է հրավառություն, այդ տիպի մեջ գտնվող մարդիկ, ապա քո օրը դառնում է շատ հետաքրքիր եւ դու չես էլ հասկանում, թե ինչի վրա ես ծիծաղում, ինչևից է քո օրը դառնում է երջանիկ եւ դու այդ օրը ուղղակի շլացուցիչ տրամադրություն ես ունենում։ Եվ կան գրանիտ մարդիկ, նրանց հետ միշտ կարելի է վստահ լինել, որ ոչինչ չի պատահի, նրանց հետ միշտ պաշտպանված ես քեզ զգում, կամ մեկը, ում վրա կարող ես հույս դնել եւ հիմնվել։ Ահա, 8-րդը, նախավերջինը, կան անդունդ մարդիկ, դու գիտես, որ տվյալ մարդու հետ եթե ինչ-որ մի բան կապված է, ապա վերջում վատ է լինելու, սակայն ինչևիցե քեզ ձգում է այդ անդունդը եւ դու ամեն գնով գնում ես դեպի այդ անդունդը։ Մի քիչ ինձ թվում է բացասական մարդիկ են, հա, այս անդունդ մարդիկ, ինչևիցե գիտենք, որ կան, այո, կան այսպիսի մարդիկ, որոնք ոք իրո կլանում են, քաշում են դեպի իրենց։ Իսկ կան ադաման մարդիկ, որոնց ամեն անգամ տեսնելով մի նոր բան ես բացահայտում նրանց մեջ եւ շատ հետաքրքիր կարծես ինչպես ադամանը, չէ՞, եւ ամեն անգամ մի նոր երեսակ, առանձնատկություն, դրական թե բացական, այդ դեպքում գուցե կարեւոր չէ այդքան, ուղղակի ուսումնասիրում ես եւ հիանում։ Ահա, հիմա հարգելիներս, հաստատ յուրաքանչյուրս մենք մեր մեջ արդեն ընտրեցինք, թե որ տիպի մարդկանց ենք պատկանում, ինչևիցե եթե հանկարծ այնպես է ստացվել, որ դուք անդունդ մարդն եք, ապա փորձեք փոխվել, դառնալ ծաղի ադամանդը կամ չգիտեմ, այս 9-ից որը որ կցանկանաք։ Իսկ այժմ բացենյակի եթերում 6 կադր։ Սիրելի հեռուստատողներ, ահա եկավ, գալիս է տատիկը եւ իր հետ բերում է իր օգտակար խորհուրդները եւ ասում է հատկապես այն մարդկանց համար, ովքեր ապրում են խոնավ բնակավայրերում, այդ մարդիկ ունեն հոդերի հետ կապված խնդիրներ եւ նա խորհուրդ է տալիս ժելատին, ժելատինի կապված պրոցեդուրա եւ այսպես ենք անում։ Մեզ անհրաժեշտ է 150 գրամ ժելատին, երեկոյան 2 ճաշի գդալ ժելատինը խառնում ենք 50 մլգ սառը ջրի մեջ եւ թողնում ենք մնա ամբողջ իսեր
գիշեր սենյակային ջերմաստիճանում։ Ժելատինը կվերածվի ժելեի, այն կարող է խառնել կաթի, յոգուրտի կամ թեյի հետ եւ խմել։ Պրոցեդուրան պետք է կրկնել 7 օր շարունակ։ Ժելատինն օգնում է հանգստացնել մեջքի ոտքերի պարանոցի ցավերը։ եւ պարանոցի ցավերը 7 օր անց դուք զգաք, որ ցավերը իսկապես թեթևացել են, իսկ 1 ամիս անց ընդհանրապես չկան։ Եթե կարիք եք զգում, կարող եք նաեւ 1 ամիս հետո շարունակել, իսկ 1 ամիս հետո եթե նորից կարիք եք զգում, այդ դեպքում 6 ամիս պետք է ընդմիջում տալ, որպեսզի նորից կարող եք օգտագործել։ Այո, այստեղ հարց կառաջանա, թե այդ ինչ բնական եւ օգտակար հումք կա ժելատինի մեջ, որ այդպես օգնում է հոդացավերին, հա, ասենք, որ ժելատինը բնական մթերք է, որը ստանում են խոշոր կենդանիների ոսկորներից, հյուսվածքներից եւ աճառներից, այն պարունակում է իր մեջ պրոլին եւ հիդրոքսիպրոլին, որոնք շատ կարեւոր ամինաթթուներ են, դրանք լավացնում են շարակցական հյուսվածքը եւ այդ իսկ պատճառով էլ օգնում են, որ մարդիկ չտարապեն հոդացավերով։ Շնորհակալություն ենք հայտնում մեր տատիկին այսպիսի գեղեցիկ եւ ինձ օգտակար բաղադրատոմս մեզ այսօր տալու համար եւ օգտվելով առիթից նաեւ ողջունում ենք բոլոր տատիկներին եւ ասում ենք, որ մենք ձեզ շատ ենք սիրում, իսկ այժմ տեսնենք, թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը։ Մեր եթերաժամի վերջին բաժնում են գտնվում այսօր հարգելիները եւ պետք է ներկայացնենք Բուդդայի իմաստուն խոսքերը եւ տվյալ խոսքերով նա առաջարկում է հետեւյալը. հաղթիր ինքդ քեզ եւ կհաղթես բազմաթիվ մենամարտեր եւ այսպես առաջինը հետեւյալն է. հանգստությունը գտնվում է մեր մեջ, մի փնտրեք այն դրսում։ Երբ միտքը պայծառ է, ուրախությունը հետեւում է քեզ ծերի պես եւ երբեք չի լքում։ Այո, մենք ձևավորվում ենք մեր մտքերից, մենք դառնում ենք այն, ինչ մտածում ենք։ Առողջ մարմնի եւ մտքի գաղտնիքը այն է, որ շատ չվերիշենք անցյալը, շատ չմտահոգվենք ապագայով եւ կարողանանք դիտակցաբար ապրել ներկան։ Ահա, Բուդդան ասում է, որ բարկանալը նույնն է, թե ձեռքում պահել վառվող ածուխը եւ պատրաստվելով այն նետել դիմացինի վրա։ Շատ է տարքիր դեմոնստրացիա է։ Ամեն առավոտ մենք ծնում ենք նորից, այնինչ անում ենք ներկապահին իրական արժեք ունի։ Այո, 7-րդը հետևյալն է. աշխարհում չկա ուժեղ հրդեհ, քան կիրքն է, ավելի կատաղի շնաձուկ, քան ատելություն եւ ավելի կործանիչ փոթորիկ, քան ժլատությունը։ Երջանկությունը կախված չէ նրանից, թե ով եք դուք կամ ինչ ունեք, այլ նրանից, թե ինչ եք մտածում։ Ամեն ինչ հասկանալ նշանակում է ամեն ինչ ներել։ Ավելի լավ է 1000 անգամ սխալվել սրիկային սրբի տեղ դնելով, քան 1 անգամ սրբին սրիկայի տեղ դնելով։ 11-ը շատ հետաքրքիր եւ իմաստուն խորհուրդ, հուսանք, որ բոլորդ կհետևեք այս խորհրդին։ Ատելությունը երբեք չի վերածվում ատելությամբ, այլ միայն սիրով։ Սիրենք Զմիմյանս եւ հաստատ շատ ավելի լավ կլինի ու հեշտ կլինի ապրել։ Իհարկե նաեւ վախերից ազատ լինելն է երջանկության գրավականներից մեկը եւ նա ասում է, գոյության ամբողջ գաղտնիքը կայանում է վախերից ազատվելու մեջ։ Ահա։ Եվ 13-ը չկա երջանկություն, չկա ճանապարհ դեպի երջանկություն։ Երջանկությունը ինքը ճանապարհն է։ Ցավնա խուսափելի է, բայց տարապանքը յուրաքանչյուրի սեփական ընտրության արդյունքն է։ Այսինքն կարող են ցավերը գալ, բայց կարող ենք չտարապել ընտրել, չտարապելը ուղղակի։ Այո, 15-ը նախավերջինը հետևյալն է։ Անգամ իմաստունը կարող է հիմարանալ, եթե չկատարելագործվի շատ իմաստուն խորհուրդ է, եւ բազմիցս ենք նշել այս փաստը, որ մարդ առաջին հերթին պետք է աշխատի ինքն իր վրա եւ փորձի յուրաքանչյուր բնագավառում, յուրաքանչյուր պահի ինքնակատարելագործվի։ Եվ նա վերջին խորհուրդը սա է. հաղթիր ինքդ քեզ եւ կհաղթես հազարավոր մենամարտեր։ Մաղթում ենք ձեզ հաղթական կյանք եւ մեր կյանքը կախված է բազմաթիվ հազարավոր, միլիոնավոր օրերից եւ ուզում ենք, որ դուք ձեր կյանքը, հենց այսօրվա կյանքը կարողանաք հաղթանակել բոլոր խոչընդոտները եւ կարողանալ ավելի մեկում գտնվել այս դժվար իրավիճակներում։ Այո, շնորհակալություն, որ այսօր մեզ հետ եք, մնացեք Ֆորտունա մարզայինի եթերում եւ ձեզ կսպասվի հետաքրքիր անակնկալներ։